թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Ինչպես Լևոն եղբորը ասեց, այսօրվանից, ավելի ճիշտ վաղվանից սկսվում է մեծ պահքը եւ բոլոր առաքելահիմ եկեղեցիները ունեն այս մեծ պահքը, որովհետեւ սա շատ կարեւոր է, որ մեզ առաքյալներից է փոխանցվել այս պահքի հետ կապված մեր եկեղեցին էլ հանգրվաններ ունի, օրեր ունի, ամեն կիրակ իր անուն ունի եւ այլն, դեռ երևի կզրուցենք սրա մասին, բայց քառասուն օր ատևում մեզ պահքը, որից հետո մեկ շաբաթնել, որ կոչվում է ավագ շաբաթ, որտեղ պատմում է Քրիստոսի կյանքի, երկրային կյանքի վերջին օրերից, վերջին ուրեմն դրվագներից, չարչարանքներից, խաչելության, ուրեմն մահվամբ, հարության եւ այլ նեսպաների մասին։ Ինչա, մի քիչ սաղ ասեմ, որ մեծ պահքը սա է, որ մեզ պատրաստում է հարության, Քրիստոսի հարության հետ հարություն առնելու, բայց որպեսի հարություն առնենք, նախ եւ առաջ մենք պետք է մեռնենք, մեր մեջ պետք է մեռնի մարմնավորը, մեղավորը, մեղքի հետևանքով առաջացած սխալ բաները, գաղափարները, գործառնությունները եւ այլն, եւ վերականգնվի, նոր մարդ ծնվի, նոր մարդ առաջանա։ Այսինքն այս պահքը ինչ որտեղ նաեւ մահվան նախապատրաստություն է, մինչև չմեռնենք, հարություն չենք առնի։ Պողոս առաքյալը ասում է, մենք Քրիստոսի հետ մեռանք եւ Քրիստոսի հետ հարություն առանք։ Բայց այսօր իհարկե եկեղեցին խոսում է դրախտից, դրախտի պարտեզից, Աստծո մեծ օրհնություններից, եւ ես մեկ հատված կկարդամ ծննդոց գրքից, որի մասին այս վերջերս շատ եմ մտածել եւ միասին այդ խոհերով կիսվենք իրար հետ։ Սա երկրորդ գլուխն է ծննդոց գրքի. Թող փառավորվի Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Եվ Տեր Աստվածը գետնի հողից շինեց մարդուն եւ նրա ռունգերի մեջ կենդանության շունչ փչեց եւ մարդը կենդանի հոգի դարձավ։ Եվ Տեր Աստվածը արևելյան կողմում Եդեմի մեջ մի պարտեզ տնկեց եւ իր շինած մարդուն դրեց այնտեղ։ Եվ Տեր Աստվածը երկրից բուսցրեց բոլոր տեսակի ծառերը աչքին հաճելի եւ ուտելու համար քաղցր, նաեւ պարտեզի մեջտեղում կենաց ծառը եւ բարին ու չարը գիտենալու ծառը։ Այս 9-րդ գլուխը, բանի, 9-րդ տունը երկրորդ գլխի, որ Տեր Աստվածը ամեն բան նախապատրաստել էր, մարդուն շինել էր, երկրագունդի վրա մի հատված էր առանձնացրել, այդպես իր հրամանով ամեն տեսակի ծաղիկ, ծառ եւ հաճելի բաներ աճեցրել, եւ գրված է, որ հենց մեջտեղում դրվեց կենաց ծառը եւ բարին եւ չարը գիտենալու ծառը։ Ես ուզում եմ, որ մենք ուշադրություն դարձնենք այս մեջտեղում կամ կենտրոնում բառի վրա։ Ինչի՞ Աստծո խոսքը մեզ ասում է, որ այս ծառը դրված էր, այս ծառերը դրված էր կենտրոնում, տնկված էր կենտրոնում, որովհետև Տեր Աստվածը հենց սկզբից ամենակենտրոնական, ամենակարևոր մի բանի մասին էր ուզում խոսել մարդկության հետ, եւ մինչեւ այսօր այդ ամենակարևոր բանն է մեզ համար։ Սա ընտրությունն է, որ Տեր Աստվածը հենց սկզբից մարդուն ընտրության հնարավորություն տվեց, ընտրություն տվեց, եւ ամբողջ մեր կյանքը ընտրություն է, ամեն րոպե մենք ընտրության առաջ ենք կանգնած, Աստծո ուզածը անենք, այսինքն ուտենք այդ կյանքի ծառի պտուղները, թե Աստծո չուզածը անենք, ուտենք այդ չարի եւ բարու գիտության ծառի պտուղները։ Ամբողջ Աստծո խոսքը, մեր ամբողջ կյանքը, կյանքի փորձառությունը ցույց է տալիս, որ մենք միշտ ընտրության առաջ ենք, միշտ ընտրության առաջ ենք։ Շատերը ասում են, ինչի Աստված ընտրության, ինչի Աստված այդպես ստեղծեց, թող այդ ծառը չստեղծեր, թող մարդիկ մեղ չգործեին եւ այլն եւ այլն։ Բայց ծառը մեղք չի, ծառից ուտելը մեղք չի, մեղքը Աստծո խոսքին հակառակ գնալը, Աստծո խոսքին չնազանդվելը, սխալ ընտրություն կատարելն է, մի խոսքով։ Իսկ եթե մարդը ընտրությունից զրկված լիներ, մարդը ազատ չէր լինի, որտեղ ազատությունը, ազատության հիմքում ընտրությունն է դրված,
Եթե դու ընտրություն չունես, դու չես կարող ազատ լինել։ Սովետի ժամանակ ընտրության իրավունք կար, մարդիկ գնում էին ընտրությունների, մասնակցում էին ընտրությունների։ Ընտրության իրավունք կար, բայց ընտրություն չկար։ Նախորդ որոշված էր ովեր ընտրելու, մենք գնում էինք, այդ թուղթը կցում էինք եւ այդ մարդը ընտրվում էր։ Այսինքն ընտրության իրավունք կար, բայց ընտրություն չկար։ Մենք ազատ չէինք մեր ընտրության մեջ։ Մեր տեղը ընտրելը պրծել էին։ Մեզ տվել էին ընտրության իրավունք, բայց ընտրված էր արդեն։ Հիմա էլ շատ հաճախ այդպես է լինում, ես դեմոկրատական համակարգում եմ, յանի ընտրություն չունես, նայում ես ու ընտրես, ընտրություն չկա։ Կամ չարյաց փոքրագույնն ես ընտրում, կամ չգիտեմ ինչ վերջը, ամեն դեպքում կարծես քո ուզածը չկա, ընտրություն չկա։ Բայց Աստված ընտրություն է տալիս և միշտ է տալիս։ Եվ այդ ընտրությունը ինքը ասում է կյանք ընտրիր։ Հիշում եք, չէ՞, Իսրայելը, որ պետք է մտներ խոստացյալ երկիրը, այնտեղ Աստված մի մասին հանեց մի սարի վրա, մեկ ուրիշ մասին հանեց մեկ ուրիշ սարի վրա և ընտրություն տվեց։ Ասեց, եթե Աստծո խոսքը լսեք, այս օրհնություններն են լինելու, հերթով այնտեղ տալիս է, բնությունից բռնցրած, մինչև բարոյական բան։ Եվ պատերազմներ, բան, ամեն ինչ է ներառում դա, ամեն ինչ։ Իսկ եթե Աստծուն մերժեք, ձեր ուզածն անեք, Սատանայի ուզածն անեք, այս անեսներն են լինելու ձեր վրա։ Աստված միշտ ընտրություն է տալիս մեզ և Աստված հարգում է մեր ազատությունը, մեր ազատությունը։ Իսկ որպեսզի ընտրություն կատարենք, ի՞նչ է մեզ պետք։ Մեզ պետք է հավատ։ Ինչ ենք մենք այս կամ այն ընտրությունը անում։ Մենք չենք հավատում Աստծուն, կամ հավատում ենք Աստծուն։ Երբ որ չենք հավատում, ուրիշ ընտրություն ենք կատարում։ Երբ որ հավատում ենք, ուրեմն բանը, չնայած ամեն դեպքում մեր ընտրության հիմքում հավատն է անկած, հավատը։ Ես հավատում եմ, որ ես բան անեմ լավ կլինի։ Չնայած Աստված ասում է լավ չի լինի, բայց ես հավատում եմ իմ մտքերին, կամ հավատում եմ այն պրոպագանդային, որ ես լսել եմ, չգիտեմ։ Ամեն ինչի հիմքում հավատն անգած։ Ուզենք թե չուզենք, այսպես է, մարդը այսպես է ստեղծված։ Մենք մեր քայլերը հավատով ենք անում։ Նույնիսկ եթե մենք անալիզ ենք անում և մեր անալիզը, այսպես մեր վերլուծությունը ինչ որ բանի է մեզ դրթում, մենք հավատում ենք մեր վերլուծությանը, հավատում ենք, որ մենք թելացի ենք։ Չէ՞, այսպես չի։ Հիմքում մեկը հավատն է անգած։ Մենք հավատում ենք, այսինքն ընտրության համար հավատ է պետք։ Դրա համար է Աստծո խոսքը մեզ անընդհատ հավատի կարևորությունը շեշտում։ Ինչ եմ ես սենց խոսում, որովհետև հիմա մեծ փախնա գալու։ Մենք պետք է քննենք մեր անձեր, արդյոք մենք հավատ ունենք, ճշմարիտ հավատ ունենք, ինչի է դրդում մեր հավատը, արդյոք մենք ընտրություն, ճիշտ ընտրություն ենք անում, թե չէ։ Այո, եւ ընտրություն անելու համար, ուրեմն հավատի համար եւ այլն, մեզ, այո, ազատություն ապետ, դրա համար է Տեր Աստվածը մեզ ազատ ստեղծել։ Ինչ են մարդիկ, նույնիսկ անհավատ պետությունները, անհավատ մարդիկ, ինչ են մարդկանց բարեխոսում, մարդկանց մասին լավը խոսում, վատը խոսում, ինչ են մարդկանց դատում։ Այսօր ինչի ասեն գայլը, որ ոչխարա գողանում տանում, չեն տանում դատում գայլին։ Գայլը ընտրություն չունի, ինքը տենց է ստեղծված, դիմի սուտի, չէ՞։ Բայց մարդ ընտրություն ունի, մարդում սպանի, թե չսպանի։ Դրա համար սպանողին տանում դատում են, կամ հերոսացնում են, չգիտեմ, եթե կամ, այսինքն բարոյական գնահատական են տալիս, որովհետև մենք ընտրություն ունենք, մենք ազատություն ունենք։ Այո։ Իսկ ազատության համար, ճիշտ ընտրություն կատարելու համար մեզ խոնարհություն է պետք, խոնարհություն։ Տեսեք ինչ կատարվեց։ Ընտրության առաջ կանգնեց Ադամը եւ իր կին Եվան, լսել Աստծոն, թե ապստամբել Աստծո դեմ, հիմքում խոնարհություն դեր ընկած։ Չլսեցին Աստծուն, այսինքն խոնարհություն չունեցան Աստծո ասածները անել։ Եվ մեր ազատության հիմքում էլ է, որպեսզի Հիսուսն ասում է, դուք կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատի, չէ՞, եւ ազատ կդառնաք։ Այդ ճշմարտությունը ընդունելու համար խոնարհություն է պետք։ Երբ որ դա ասում էր Հիսուսը, իրանք ասցին, մենք ազատ ենք, ասես, չէ, ազատ չեք։ Ասին, չէ, ինչ ես խոսում, բան, մենք ազատ ենք։ Չխոնարհվեցին, որպեսզի հավատան Հիսուսի խոսքին, որ իրանք ազատ չեն, մեղքի գերի են։ Երբ որ Բաբելոնը հարձակվել էր Իսրայելի վրա, բռնեց, կոտորեց եւ այլն քշեց, Երեմիա մարգարեն այդտեղ էր, Երուսաղեմում էր, մի խումբ մարդ հավաքվեց, ասեց, Աստծո խոսքը մեզ ասա, իմանանք ինչ ենք անելու։ Երեմյան ասեց, չեք լսելու, չէ, չէ, ինչ ասես անելու ենք, մենակ ասա Աստված ինչ ա ուզում մեզանից։
Այդ խումբը որ հավաքվել էր, ուզում էր գնալ Եգիպտոս, տենց էր որոշել։ Երեմիա մարգարեն Աստծուն հարցրեց, Աստված Երեմիա մարգարեին ասեց, այդ մարդկանց ասա, թող չգնա Եգիպտոս, որ գնա Եգիպտոս, մի քանի ժամանակ հետո Բաբելոնը գալու է Եգիպտոսը գրավի իրանց կոտորի, որ մնան ստեղ կյանք կունենան։ Երեմիա մարգարեն այդ բանը ասեց, ասին դավաճան սրի կա, հանցագործ եւ այլն, գնացին Եգիպտոս։ Այսինքն չխոնարվեցին Աստծո խոսքի առաջ, իրանք չհավատացին Երեմիա մարգարեին, հավատալու համար խոնարհություն ա պետք։ Այո, շատ կարևոր ա խոնարհությունը, մեր ազգը շատ հպարտ եւ ամբարտավան ազգ ա, եւ մենք էլ ես ազգից ենք, ես ինքս ես ազգից եմ, դրա համար ես պահքի օրերը խոնարհություն խնդրենք, խոնարհություն ստանանք, պայքարենք, աշխատենք խոնարհություն ստանալու համար, սա շատ կարևոր ա, եթե մենք խոնարհություն չունենանք, մենք չենք կարող ընտրություն կատարել, մենք չենք կարող ազատ լինել, մենք չենք կարող ճիշտ հավատ ունենալ, խոնարհությունը հիմքերի հիմքն ա, որովհետեւ հպարտությունով սատանան կորցրեց երկնքի դրախտը եւ մեզ էլ ուզում ա միշտ հպարտ ամբարտավան դիրքում պահի, որ մենք չմտնենք Աստծո պատրաստած թագավորությունը, ինչպես հպարտությունով ընկավ մարդկությունը, այնպես էլ խոնարհությունով պետք ա բարձանա այդ իր անկազմ դիրքից։ Խոնարհությունը շատ կարևոր ա, բայց ի՞նչ խոնարհություն, մենք հասարակ համեստություն չունենք, եղբայրը աղոթքի ժամանակ ասեց, մենք իրոք մենք չենք հասկանում ինչ ա կատարվում, բայց արդյոք չենք հասկանում, մենք գիտեք, ես նայում եմ ես մեր ժողովրդի խոսակ, կարդ լավ, կարճ ասեմ, մեր ժողովրդը գիտեք ինչ ժողովուրդ ա, չգիտեմ կընդունեք թե չէ, բայց մի 5 րոպեում ամբողջ աշխարհի հարցերը լուծող, բայց ես 2-3 հազար տարի ա մեր սեփական հարցերը չենք կարող լուծենք, բայց ամբողջ աշխարհի հարցերը 5 րոպեում լուծենք, ցանկացած մեկին բռնցրա փողոցում, ինքը գիտի Պուտինն ինչ ա մտածում, գիտի Ալեքսանդր Մակեդոնացին խի ա հաղթե, ամեն ինչ մենք գիտենք, բացի թե ոնց մեր կյանքը կարգավորենք, սա մեր ամբարտավան կեցվածն ա, մենք չենք զբաղվում երբեք այն բանով, որ Աստված ասել զբաղվի, այլ մենք զբաղվում ենք մեզանից բարձր եղող մեր խելքը չկտրած բաներով, եւ դրա մեջ մենք էքսպերտ ենք, մի ժամանակ մենք բոլորս ռազմական փորձագետներ էինք, ստրատեգներ էինք, բան էինք, հետո դառանք վիրուսոլոգ, չգիտեմ, բժիշկներ ենք ամբողջ ազգով, հիմա ուկրաինագետ ենք ամբողջ ազգով, ռուսագետ ենք, չգիտեմ ինչ ենք, վերջը, բայց ես ենք, դրա համար ասիկեն ես սովորական համեստությունը, որ մարդուն հարց ես տալի, համեստ մարդը, անհավատ մարդը, ասում ա եղբայր, ես բժիշկ չեմ, չեմ կարա քեզ պատասխանեմ, այ բժիշկ ընկեր ունեմ, իրան կհարցնեմ բան, կամ ասենք պատմությունից հարց ես տալի, մարդը ասում ա ես ֆիզիկոս եմ, էլի պատմությունը լավ չգիտեմ, կամ պատմաբանը ֆիզիկա, մենք ամեն ինչ ենք եւ ամբողջ աշխարհի հարցերը լուծող ենք, ես հիշում եմ մի դեպք, լավ է չարժի շատ շեղվել, որտեղ հիմա մի խոսքով ուզեցի կարճ ասեմ, մի քիչ երկար տևեց, ահա կարճ սա ենք մենք, դրա համար մենք պետք ա որ մենք որպես հավատացյալներ կոնե, մենք ազդվում ենք դրսից, ազդվում ենք այս պրոպագանդաներից, այս բաներից, մեզ տարբեր ձևի բաներ են սովորեցնում եւ սատանան օգտագործում ա, եւ այս հիմքերը որ ասցի, հավատը, ընտրությունը, խոնարհությունը, ազատությունը, սատանան ամեն ինչ անում ա, որպեսզի մենք այս հիմքերից մեզ զրկի, որպեսզի ուրեմն բան անի, հին ժամանակներում երբ որ նոր էր քրիստոնեական եկեղեցին առաջացել եւ ծառակյալների քարոզով եւ այլն, մարդկանց այսպես մի շրջան էին անցկացնում, նախապատրաստում էին մկրտության նորահավատներին, եւ այդ մարդկանց աստվածաշունչ չէին տալի կարդալ, հավատն էին սովորացնում, այսօր ես մենք որ շատերս չգիտենք մեր եկեղեցու հավատը, կամ մեզ թվում ա թե գիտենք, բայց իրականում չգիտենք, Լևոն եղբայրը գիտի ինչի մասն եմ խոսում, որ գնում ենք դասերի, տեսնում ենք հավատամքն ենք անցնում, մենք ամենք իրակի հավատամք հանգիր ասում ենք, բայց մենք չգիտենք ինչ ա գրված այդտեղ, կամ մեզ թվում ա թե գիտենք, երբ որ խոսում ենք, հարցեր ենք տալի, մարդիկ պատասխանում են, տեսնում ենք որ չգիտենք, շատ լավ չգիտենք, վատ գիտենք եւ այլն, եւ եկեղեցին իմաստությամբ ավարտվել, եկեղեցին հիմքն ա դրել, ճիշտ հավատ, ինչպես պետք ա հավատա, նոր արդեն քրիստոնյա դառնալուց հետո, մկրտվելուց հետո թույլ են տվել, որպեսզի Աստծո խոսքը կարդան, որովհետեւ հիմքը հավատն ա, այսօր որ միտեղ խոսում ենք, Աստծո խոսքից մեջբերում են անում եւ հակառակվում են, որ ասում են եկեղեցին այսպես ա հավատում, ասում բայց Աստված ասում չէ,
Այո, Աստվածաշունչը, բայց այդ Աստվածաշունչը որտի՞ց է Աստվածաշունչը, ինչ մենք իմացանք։ Այդ հավատ ունեցող եկեղեցին է մեզ փոխանցել այդ Աստվածաշունչը։ Մենք չենք կարող այդ հավատ ունեցող եկեղեցու տված գիրքը համարենք ճիշտ, իր հավատը համարենք սխալ։ Այսպես չի լինում, էլի։ Մենք եթե մենք ընդունում ենք, որ սա Աստվածաշունչ է, որտեղ եկեղեցին է մեզ Աստծո խոսքը փոխանցել, մենք պետք է ընդունենք նաև այդ հավատը։ Ուրեմն, Սատանան ինչ է անում։ Սատանան նախ կասկած է մեր ներմուծում մեր մեջ, այդ հավատին խփելու համար կասկած է մեր ներմուծում, եւ այն ասեց, արդյոք ճիշտ է, որ Աստված ասեց հենց սա բան, որ ուտեք բան, կասկած է ներմուծում, էլի։ Եվ ան իր համար ապրում էր վստահելով Աստծուն։ Իր հավատը, իր եւ Ադամի հավատը վստահություն էր։ Վստահելով ապրում էին, վայելում էին։ Շատ բաներ միգուցե գիտեին, շատ բաներ չգիտեին, բայց հիմնական բանը գիտեին, որ պետք է վստահել Աստծուն։ Սատանան կասկած ներմուծեց։ Արդյոք ճիշտ է ասել Աստված, արդյոք բան։ Եվ ան սկսում է այդ կասկածը սկսում է քննարկել Սատանայի հետ։ Եվ հայրերը այս բանը վերցնելով ասում են, երբ որ Սատանան սկսում է ձեր հետ խոսալ, մի քննարկեք, իր այդ դիսկուսիաների մեջ մի մտեք։ Հիշեք Աստծո խոսքը եւ յետից գնաս Սատանա, Աստծո խոսքը։ Ինչ ասում Աստված։ Ինչ եմ քննարկում ես Սատանայի հետ։ Աստված էս ասել, չէ՞։ Վերջ։ Կասկածա ուզում մեր մեջ մտցնի Սատանան եւ շատ հաճախ մտցնում է։ Ինչպես հաջողեց Եվայի Ադամի դեպքում, այնպես էլ մեր դեպքում շատ հաճախ հաջողում է Տեր Աստված Սատանան եւ Տեր Աստծո ասածների վրա մենք կասկածում ենք։ Մենք սկսում ենք այս բաներին լսել, այս բաներին հավատել, հավատալ, ոչ թե Աստծո ասածներին։ Նաև շեղում է մեր ուշադրությունը, մեր հայացքը նպատակից։ Տեր Աստվածը նպատակ էր, նպատակով էր ստեղծել մարդուն, հավիտենական կյանք էր տվել, հավիտյան պիտի ապրեր և հավիտյան Աստծո հետ վայելեր երջանկությունը, ուրախությունը, ամեն բանը։ Այն ինչ որ մենք խնդրում ենք, որպեսզի Սուրբ Հոգին գա, սերը վայելեր և այլն։ Սատանան շեղում է մարդու բանը, կյանքից դեպի ուրիշ բաների, կարևոր բաներից դեպի անկարևոր բաների, որպեսզի դրա միջոցով շեղի մարդու, ուրեմն կյանքը Աստծո դրված, ուրեմն կանոններից, օրենքներից, պատվիրաններից դեպի, այսպես չգիտեմ ինչ բաներ, եւ հաջողվում է ցավոք սրտի։ Այսօր, ինչպես ասացի, քրիստոնյաների մեծ մասը հավատամքը անգիր ասում է կիրակի օրը, բայց չգիտի ինչ է ասում։ Մենք Աստծո խոսքը գիտենք շատ հաճախ, բայց չգիտենք ինչի մասին է այդ խոսքը։ Մենք լոզունգների նման ենք կիրառում Աստծո խոսքը, հավատը եւ այլն։ Մենք չենք ապրել այդ Աստծո խոսքը, որ հասկանանք ինչ է դա։ Հիմա մի հատ մարդ, որ երբեք ինքնաթիր չի նստել, ես նստեմ պատմում, ասում ասես, որ թռնում ասես բանի մեջ անգրում, թափես տալի, բանը սկսում եւ այլն, ասես, ինքը հա մոտավորապես կինո նայելով բան կհասկանա։ Բայց եթե մարդը մի անգամ թռել է ինքնաթիրով, ես որ պատմեմ, որ ես թռնում էի սենց եղավ, ինքը մի անգամից կհասկանա ինչի մասին է խոսքը։ Պետք է կիրառել։ Աստծո խոսքը մենք չենք կիրառում, մենք լոզունգների նման բաներ ենք անում։ Եվ ես նայում եմ ես եղբայրը, Լևոն եղբայրն էր ոնց որ թե, ասեց, նայում ենք ինչեր են գրում ես բաների մասին։ Վայնը նա մեկը մի հատ մի բան գրի, մի անգամից լոզունգները մարդայիրա հանճարեղական գիտելիքները Աստծո խոսքը, բոլորս աստվածաբան ենք, եւ այլ ենք, ես ենք, ենք, դնում են, գրում են տակը, ես ինչ, Հովանես 3:16, Մարկոս բան, կարծես այդ մարդը որ գրելա չգիտի այդ բանը։ Այսինքն, այս լոզունգները լոզունգ անելով մենք չենք ապրեցնելու մարդկանց, չտտեսնելով մարդկանց դեմքին Աստծո խոսքը։ Մենք Աստծո խոսքը պետք է ապրենք եւ սովորացնենք մարդկանց ինչպես ապրեն, որպեսզի հասկանան, ընկալեն այդ Աստծո խոսքը, մեզ կյանք պիտի դառնա, ոչ թե սենց լոզունգի նման։ Եվ Սատանան շատ հաճախ աղավաղում է ճշմարտությունը, աղավաղում է։ Սատանան մեծ փորձ ունի այս կան դարերի ընթացքում մարդկանց խաբելու։ Ինքն էլ մի անգամից դուրս չի գալի, այնպես մի հատ ես ինչ սուպեր սուտ ասի։ Կիսա ճշմարտությունով, մեծ մասը ճշմարտություն, քիչ մասը սուտ, հետո մեծ մասը սուտ, քիչ մասը ճշմարտություն, վերջը։ Մենք պետք է հասկանանք Սատանայի խորամանկ գործերը, ասում է Պողոս Առաքելը, չպետք է խաբնվենք, որովհետև երբ որ խաբվեցինք, երբ որ աղավաղվեց մեր մեջ ճշմարտությունը, մենք ուրիշ ճանապարհներով կգնանք։ Օրինակ, շատ քրիստոնյաներ հետ զրուցում ենք
Եվ շատ քրիստոնյաներ կարծում են, թե Աստծո հետ կյանքը դա մի մոխրագույն, անհետաքրքիր, այսպես բան, այսպեսի մի հատ կյանք է, հա, ձանձրալի, մերսի։ Բայց հլը մի հատ նայեք, ժողովուրդ ջան, մեր շուրջը, Աստված այսպես ձանձրալի է բան, ու հա, այդ բանն էլ Սատանը այդպես է նկարագրում, և ոնց որ ասում է Աստված ձանձրալի է, Աստված անհետաքրքիր է, դրախտը անհետաքրքիր է, դժոխքն է հետաքրքիր, բան, ասենք ինչ-որ այսպես կասկածներ, շեղումներ է մտցնում, և մարդիկ ընդունում են, գիտեք, ընդունում են, կարող է այսպես, այսպես մի անգամից չեն ընդունում, բայց կյանքը դա է ցույց տալիս, մեր ապրած կյանքը, մենք իրոք ձանձրանում ենք Աստծո խոսքից, մենք ձանձրանում ենք եկեղեցի գնալուց, մենք ձանձրանում ենք քարոզ լսելուց և այլն, որտեղ մեզ թվում է, թե դա ձանձրալի մի բան է, բայց հլը նայեք Աստծո ստեղծագործությանը, մի հատ նայեք ինչ ծաղիկներ է ստեղծել Տեր Աստվածը, ինչ օվկիանոսի, ինչ ձկներ, ինչ բաներ է ստեղծել, ինչ կենդանիներ է ստեղծել, աստղերը և այլն, տես ձանձրալի անհետաքրքիր մեկն է, դրանք ստեղծել, որ մենք էլ վայել ենք, ինչ է ստեղծել Սատանան, ոչ մի բան, ինքն է ստեղծված, այո, և հիմա այս երկրագունդը, որ տեսնում ենք, ճիշտ այնպես ինչի, որ Աստված է ստեղծել, շատ ավելի ճոխ է եղել, մեղքի պատճառով բաներ փոխվեց և այլն, հիմա այսպես շատ ավելի հրաշալի ճոխ և բան է եղել, այս Եդեմի պարտեզը, և երբ որ Հիսուսը գա և ասում է Աստծո որդիները անհամբեր սպասում են, բան է, ստեղծվածները անհամբեր սպասում են Աստծո որդիների հայտնվելուն, որտեղ այդ ամեն ինչը պետք է վերափոխվի, վերականգնվի, ավելի ճոխ պետք է լինի, քան թե մենք տեսնում ենք, ձանձրալի չի մեր Տեր Աստվածը, մենք ենք ձանձրանում ուղղակի, որովհետև չենք ապրում այդ կյանքը, մենք լոզունգ, մենք մի քանի բան գիտենք Աստծո խոսքից, մեզ թվում է, թե մենք գիտնական ենք և ապրում ենք այդ խոսքը, խոսքը իմանալը և ապրելը տարբեր բաներ են, տարբեր բաներ են։ Հիմա Սատանան սովորացնում է մեզ, որ Աստված ոչ թե սեր, ներկայացնում է ոչ թե որպես սեր, սիրող հայր, այլ դաժան, ձանձրալի, սուտասան, ասում է հեսա այսկան աղոթեցիք, ինչ ստացակ և այլն, այսպես և մենք այսպեսի մի հատ այն դիվային հատկությունները, որ Սատանան ունի, ինքը տեղափոխում է Աստծո վրա, այսպես չասեց Եվային, որ ուտեք ավելի լավը կլնեք, ինքը գիտի, դրա համար չի թողում, որ դուք ուտեք, բան, այսինքն Աստված սուտասանը, Աստված դաժանը, Աստված բարի չի, չի ուզում, որ դուք լավ ունեք, ինքը ասաց խափեց էլի, խափեց և խափնվեցինք, և բանը, շատ հաճախ մենք նայում ենք ամբողջ մշակույթը այսօր, մանավանդ այսօր, նայում ենք, որ բանը, ինչ-որ ֆիլմ ես նայում, մի հատ աղջիկ կամ տղա, ինչ-որ իրա դեպքն է պատմում, բայց մինչև իրա կյանքի դեպքերը պատմելը, սենց մի հատ մեծ գաղափարական բան է գնում, որպեսզի դու հաջողության հասնես, պետք է բոլորին խափես, ու մոտավորապես էլի, այս անգիր չեմ հիշում այդ կինոները, բայց էս է, դու պետք է վերելնես, դու պետք է առհամարես, դու պետք է սենց լնես, և մեր քրիստոնյաներով լսում ենք, ասում ենք, հա, էլի ճիշտ ասում, ու ցույց են տալի, որ այդ մարդը սաղին խապելով, բանկերը թալանելով, մարդկանց սիրսի մինչ անելով, բորնակական կյանք ապրելով, բան հարստացավ, ճոխացավ և այլն, և մարդիկ ասում են, հա, էլի բան, բայց միթե մեզ Աստված խոստացել է այս երկրի վրա ճոխ կյանք, հաջող կյանք և այլն, այո, խոստացել է, բայց ոչ այդ իմաստով, որ մենք ենք հասկանում, այո, ասում է, ես եկա, որպեսի կյանք ունենակ և առավել ունենակ, ավելի ճոխ, ավելի լավ կյանք ունենակ, բայց մենք ինչի չենք կարողանում այդ կյանք ունենանք, որտև մենք այս երկրին ենք նայում, այս երկրին, և այդ քարոզները, այդ պրոպագանդան, որ լսվում է տարբեր տեսակի թատրոններից, կինոներից, համացանցերից և այլն, լսվում է մեր ուղեղը, ես մեկ-մեկ կարծում եմ քրիստոնյաները այնպես բաներ են դնում, զարմանում եմ ուղղակի, Հիտլերը մի հատ խոսք ունի, ասել է, ես քանի մարդկանց ավելի եմ ճանաչում, շներին ավելի շատ եմ սիրում, այդ Հիտլերի խոսքը չի մանալը, որ Հիտլերն ասել, դնում են մեր քրիստոնյաները, կարծում եմ մի հատ քրիստոնյա տղա կամ աղջիկ, սենց հանճարեղ միտք որպես դրել է, ես քանի մարդկանց ավելի եմ ճանաչում, այդ աղջիկն էլ մի 20 տարեկան է, 18, թե ինչա ճանաչել, չգիտեմ, սկի ինքը իրան չի ճանաչել, բայց քանի մարդկանց ճանաչում է, ավելի շներին է հավանում, Հիտլերի հոգին է, այդի դևի հոգի է, սիրելին էր, դու մարդ ինչ պտի մարդուն չէ, դու Աստուն էլ պտի ճանաչես, քեզ պտի ճանաչես, արդեն մարդկանց ենք ճանաչել, ես են բանն է, էլի, որ ասում սովորական համեստություն չունենք, ինչ խոնարհության մասին է խոսքը,
Շատ ցավալի է, մեր ազգային բոլոր մեղքերը, որ կա, մեր մեջ չլա մտնում։ Եվ մենք հպարտանում ենք անիմաստ բաներից։ Այն օրը քրիստոնյա քույրերից մեկը ինձ ասում է, Վարդան, պատկերացնում ես, մենք անգլիացիների չափ, ասենք տենց հաղթանակներ ունենային, գերմանացիների չափ կոմպոզիտորներ ունենային, ասենք գիտնա, ինչ ասի մեր հետ խոսալ չէր։ Արդեն հիմա խոսալ չի լինում։ Մենք ինչ որ ունենք, մի քանի բան ունենք, չեմ ասում մենք լրիվ մեր կենք բան, ոչ մի գիտնական չունենք, ոչ մի երաժիշտ չունենք։ Ունենք, բայց անհամեմատելի է, էլի։ Եկեք հավանձայնվենք։ Մենք մի հատ նարեկացի ունենք, այո, բայց տեսեք մնացած ազգերը ինչ այդպիսի մեծ պոետներ ունենք, մի հատ Արամ Խաչատրյան ունենք, հա, մի հատ Կոմիտաս ունենք, երկու հատ, երեք հատ ֆիզիկոս գիտնական ունենք համաշխարհային մակարդակ։ Հա, վերջ, բրդ, մի քանի բան է լտեցան, մի հատ նկարիչ ունենք, կամ երկու հատ նկարիչ, բացեք։ Ռուսները չեն խոսում, լեհերը չեն խոսում, գերմանացիք, ֆրանսիացիք եւ այլն, էլ չեմ ասում հին ազգերին, պարսիկներին, չինացիներին եւ այլն։ Մենք շատ հպարտ ենք, շատ։ Երբ որ տենում ենք բանա, սկսում ենք դրանց հայացնել։ Ո՞վ է հայտնի, Մոցարտը նախ հայ է աղբեր։ Իհարկե, ով որ հայ չունի, ո՞ս կարա ինքը տենց երաժշտություն գրի, նախ հայ է։ Չէ՞, Վիվալդին հայ է։ Հետո տենում ենք այդի քիչը, լավ, Ստալինն էլ թող հայ լինի, Հիտլերն էլ թող, թող սա հայ լինեն, հա, սա հայ են, հասկացանք, լավ, հետո։ Հետո։ Հետո ուր ենք հասնելու սենց։ Այն տղեկներ են հայ, որ 10,000 դրամով, 100,000 դրամով ծախել են իրանց հայրենիքը։ Սրանք են, չէ՞ հայ։ Վասակներ էր, չէ՞ հայ, որ Վարդան Մամիկոնյանի դավաճանեց, հա, բայց այդ հայրենիք ինչի՞ չեն քիշում։ Միկոյանը, Շահումյանը հայ չէին, որ զենքը վեկալան ռուսից տարան թուրքին տվին։ Ոչ մեկ չէր կարող անցկացնել սահմանը, իրանք անցկացրին, հայ էին։ Ահա, այմար, վերջացնենք այս բաները, հանդարտվենք եւ տեսնենք ինչ ազում։ Մենք պետք է մեռնենք, ուրեմն, այս ազգային անիմաստ, անիմաստ ազգային, էլի, ոչ թե ազգային։ Այս անիմաստ ազգային, այս հպարտության տանող, փառասիրության տանող բաներից պետք է ազատվենք։ Մենք պետք է մեռնենք։ Մենք քրիստոնյա ենք, առաջի հերթին։ Եթե ուզում ես ազգիդ օգուտ տաս, քրիստոնյա դարձի։ Աստված կօգտագործի քեզ քո ազգի փրկության համար։ Այսպես է Աստված աշխատում։ Մեր ընտրությունը սա պետք է լինի, Հիսուս Քրիստոսը, ճշմարտությունը։ Բայց մարդիկ նայում են այս կյանքին, տեսնում են այդ խաբեբաները, սուտխոսանները, գողերը, անձագործները, բռնկություն անողները, շոու բիզնեսի աստղերը, բան հաջողության են հասել, իրոք հասել են, որտեղ այս երկրի ղեկավարը Սատանան է, ինքը իրաններին ահագին մարդեր հաջողության չի ասել, բայց դրանց մասին չի խոսում։ Ինքը ցույց է տալի մի քանի հոգու, որոնք հասել են հաջողության, այդ մի քանի հոգու բանով ամբողջ բանի վրա է։ Մարդը ասում է, այն ոնց էր են պատմությունը, որ ասել, բայց կինոյում չբռնվեց, որ գնացի գողություն էր արել, բռնվել էր, ասել, բայց չէր մտածում, որ կբռնվես, ասում է, կինոյում չբռնվեց։ Իրական դեպք են պատմում դες։ Մարդը սկսում է այդ կինոյի սովորածածով ապրել։ Վերջերս մի հաղորդում էին նայում, մի հատ ռուս կին շատ հանճարեղ խոսք ասեց, դուս եմ գրել հատուկ, ինչ որ գիրք էին քննարկում, ասեց, Բլիսկե ցելի նիսկե ժիզնի, այսինքն ստոր կյանքի կարճաժամկետ նպատակները, կարճ ասած։ Այո, այս բանով այս ստոր կյանքի կարճաժամկետ նպատակները բլիսկե ցելի նիսկե ժիզնի։ Սատանան կարողանում է մեզ խաբել, եւ մենք եթե ուզում ենք այս ստոր կյանքի շատ կարճ կարճաժամկետ նպատակներին հասնել, այո, պետք է խաբենք, պետք է սուտ խոսանք, պետք է բռնկություն անենք եւ այլն, ստորություն անենք, բան։ Եթե ուզում ենք այս ստոր կյանքի կարճաժամկետ նպատակներին հասնել, բայց եթե մենք քրիստոնյա ենք մեզ համարում, եթե հավատացյալ ենք համարում, եթե հավիտենական կյանքի համար ենք առնում, մեր մեջ այս ամբողջ ստորությունը, դաժանությունը, սրիկայությունը պետք է մերցնենք։ Սատանան մեզ խաբելա, որ Աստված դաժան է, սրիկայ է, խաբեբայ է, մենք էլ տենց մեր մտքի մտածած աստծո նման ենք ուզում դառնանք։ Վերջերս Արցախում մի հատ քույր ինձ ասեց, Վարդան եղբայր, մենք մեր մտքում Աստված ենք հորինել եւ այդ աստծուն ենք պաշտել երկար տարիներ։ Այո, ասացի քուր ջան, մենք էլ ենք տենց։ Լավա, որ հասկացել ես։ Մենք մեր մտքի մեջ Աստված ենք հորինում, որը իսկական աստծո հետ ընդհանրապես կապ չունի, եւ սկսում ենք այդ աստծուն պաշտել, ոչ թե իրական աստծուն։ Սա կոչվում է կուրք։ Դրա համար Տեր Աստվածը արգելում էր ցանկացած ձևի պատկեր տալ աստծուն, ոչ միայն երկրի վրա բան, այսինքն մեր մտքում էլ ոչ մի պատկերացում չունենաս։ Աստված ամես հայտնում իր ամասին։
Եվ մենք այսօր տեսնում ենք, որ մենք քրիստոնյաներս շատ շատ դաժան ենք, անհանդուրժող ենք։ Սատանայի նման այսպես ուրախանում ենք, չարախինդ ենք, մարդկանց դժբախտությունը լինում ուրախանում ենք։ Անողորմ ենք մենք։ Ագրեսիվ ենք։ Ատելությամբ լի։ Որ մենք տեսնում ենք մարդկանց դժբախտությունների վրա ուրախանում ենք։ Ես շատ վատ բան ասա։ Ես ինքս իմ համար շատ հաճախ ես նկատել եմ, օրինակ խնդրում եմ ասում Տեր Աստված, երբ որ օրինակ Լևոն եղբայրը ինձ ասեց, արի ես ինչ օրը քարոզի, մտածում Տեր Աստված, իրոք խաղաղությունը տուր, որ քարոզեմ, մեկ էլ քարոզը անում եմ, վերջացնում, գնում եմ տուն, մեկ էլ զգում եմ ձեր վրա մուննաթ է մեկ էլ, որդից այս մուննաթը, մենք մուննաթ ենք ազգով էլի, մենք միշտ ուրիշների վրա ենք գցել մեր անհաջողությունները, մեր բաները, չէ՞։ Այս մուննաթը մեր մեջ է։ Եկել եմ ստեղ Աստծո խոսքով, սա մեկը զգում եմ, այդ իմ մուննաթն է աշխատում, իմ խասյատն է աշխատում, սկսում եմ մուննաթ գալ մարդկանց վրա, ոչ թե Աստծո խոսքը ասել։ Հիսուսը մուննաթ էր գալիս։ Եթե պետք էր խիստ էր խոսում, բայց ես իմ մուննաթ չէր։ Հիսուսը ուզում էր, որ մարդիկ բժշկվեն, փոխվեն։ Մենք այսօր շատ չար քրիստոնյաներ ենք, շատ դաժան քրիստոնյաներ ենք։ Երկու օր առաջ մի քանի հոգի էին եկել մեր տուն, խոսում էինք, ինչ-որ մեկի մասին խոսացին, որ ասես շատ մեծ հետևորդներ ունի, բանը, լավ քարոզներ է անում, բան, անցկես ասաս չեմ ճանաչում, բան, ասի իրոք լավ, ասի ցա շատ լավ քարոզներ անում, ասի փառք Աստծո, բայց ասի գիտեք, հիմա նենց վիճակա, որ բանը, շատերս են քարոզներ անում, շատ քարոզներ կա, ինչ տեսակի ասես կա, մարդիկ լսում են, հետո ոչ չի բան չի փոխվում։ Հիմա այս նստածներից մեջ կարող է մտածեք էշեջ դուրս տալի, կամ մտածեք հանճարեղ բաներ ասում։ Ինչ ուզում եք մտածեք, բայց հարցը գիտեք որն է։ Որ դուրս են գալիս ստեղից, գնում ենք դուրս են գալիս ու նորից մեր կյանքը ոնց որ եղել է, այնպես շարունակում են։ Այս ամբողջ հարցը։ Նստում ենք մի ժամ, լսում ենք այդ մարդու քարոզը, որ գովում էին ինձ, ասում ենք ճիշտ է, ճիշտ է, լավագույն դեպքում էլի, համաձայնվում ենք իր հետ, բայց ոչինչ չի փոխվում մեր կյանքում։ Մեր կյանքը պետք է փոխվի։ Ահա այս պահքի շրջանը սրա համար շատ լավ առիթ է, որ նորից մենք ինքներս մեզ գանք, թողնենք դրսի հարցերը լուծելը, թողնենք աշխարհի հարցերը լուծելը եւ տեսնենք մենք ինչ ենք անում։ Մենք կարող ենք արդյոք հին մարդը սպանել, որպեսզի նոր մարդը Քրիստոսով կառուցվի մեր մեջ։ Այո, եւ այս դաժանությունը, անողորմությունը շատ կարեւոր բան է։ Ինչ էր երգում շնորհալին, ինչ էր գրել շնորհալին։ Սերանուն Հիսուս, սիրով քո ճմլյա, սիրտ իմ քարեղ է։ Ինչի՞, ողորմության համար, գծության համար։ Վասն գծության, վասն ողորմության, չէ՞։ Սերանուն Հիսուս, սիրով քո ճմլյա, սիրտ իմ քարեղ է։ Վասն գծության, վասն ողորմության, որպեսզի գծություն առաջանա իմ մեջ, որպեսզի ողորմություն առաջանա իմ մեջ, Աստված գթառատ Աստվածը, Աստված ողորմած Աստվածը, Աստված ուզում իր զավակներն էլ, իր հատկանիշները ունենան, գթառատ լինեն, ողորմած լինեն, սիրով լինեն։ Մենք կարող ենք անընդհատ այս աղոթքը կրկնել մեր մտքի մեջ, այսինքն ոչ թե կրկնել ուղղակի կրկնության համար, այլ աղոթքով միշտ դիմել Աստծուն, այս աղոթքով, Սերանուն Հիսուս, սիրով քո ճմլի, ճզմիր իմ քարեղեն սիրտը։ Բայց որպեսի այս աղոթք անենք, մեզ խոնարհությունն է պետք, որ իրոք մտածենք, որ իմ սիրտը քարեղեն է։ Եթե ես մտածում եմ, ես աշխարհի ամենաբարի մարդն եմ, ամենալավ մարդն եմ, չեմ կարա այս աղոթք անեմ, կամ էլ կեղծավոր կլինեմ, երբ որ անեմ։ Երբ որ ես խոնարհվեմ եւ հավատամ, որ իմ սիրտը քարեղեն է, իմ սիրտը Աստծո ուզած սիրտը չի, այլ քարից է, դաժան է, անհանդուրժող, ատող, այսպեսի սիրտ է, ես այս աղոթքը կանեմ։ Եվ մի խափեք ձեզ տարբեր տեսակի աստվածաշնչից կամ ուրիշ տեղերից բերած օրինակներով, եսիմ ինչերով։ Թող Սուրբ Հոգին խոսա մեր հետ, ոչ թե ինչ-որ մարդ։ Սա էլ է աշխարհիկ մեթոդ, գիտեք, մարդիկ թալանում են մարդկանց, մի հատ անուն են տալիս, գեղեցիկ, օրինակ ասում են էքսպոպրիացիա։ Էդ ինչ է, գողություն է, էլի։ Ավազակության, անունը դրել են էքսպոպրիացիա, լսում ես, ինչ լավ է։ Թանգացնում են գները, ասում են ինդեքսացիա, մի երկու բաներ գրեմ, ռեստրուկտուրիզացիա, եսի մի ինչ, կանալիզացիա, հա հասկացանք է, հետո, այդ բանը փոխվում է այությունը դրա,
ծիծաղում ենք, բայց մենք էլ ենք հաճախ այդպես վարվում։ Մենք դաժան ենք, ասում ենք արդար եմ։ Ռեստրուկտուրիզացիա եմ ասում, էլի փոխանակ ընդունեմ, որ դաժան եմ։ Չեմ ուզում եղբորս ներեմ, ասում իր համար եմ արել, որ ինքը իր համար ես արել, մի հատ քննի սիրտդ։ Միգուցե չես ներում, որտեվ քարա սիրտդ։ Միգուցե քո մոտ տենց աստվածային կերպար ունես, որ աստված դաժան է, սպասում է, թե եթե պետք է մեղ գործենք բռնի սաղից ղրկի դժող։ Մոռանալով, որ իր որդուն ուղարկեց մեր մեղքերի համար, ոչ թե մեզ ղրկեց դժող։ Աստծո խոսքը, ասգրած Աստծո խոսքում, Աստված ուզում է բոլորը փրկվեն։ Բոլորը, նշանակում է բոլորը, մեր չսիրած թուրքերն էլ, իմ չսիրած եղբայր քույրն էլ Աստված ուզում, որ փրկվի։ Չնայած ես ուզում եմ, որ ինքը գնա դժող։ Ինչի է, որ ես ուզում եմ ինքը գնա դժող, բայց Աստված ուզում է իրան փրկի։ Ինչի, որտեղ իմ սիրտը քար է։ Ես չար եմ, որովհետև։ Всё, սա է խնդիրը։ Դրա համար ես ձեզ հորդորում եմ Սուրբ Ներսես շնորհալու աղոթքը մեր մեջ անել։ Այս լավ 40 օր պահքենք, մենք պետք է մեռնենք։ Մեր հին մարդը պետք է մեռնի, մեր մեղավոր մարդը պետք է մեռնի, մեր սիրտը, որ դաժան է, չար է, նախանձ է, և չգիտեմ, ագրեսիվ ենք, ինչ ենք, մուննաթ ենք, պետք է փոխենք մեր շարժուձևը, մեր խոսակցականը, մեր վերաբերմունքը Աստծո հանդեպ և մարդկանց հանդեպ պետք է փոխվի։ Եվ այս բանը պետք է ազնվությամբ անենք, ոչ թե կեղծավորությամբ։ Մեր կեղծավոր սիրտն էլ պետք է փոխվի։ Նորից եմ կարդում շնորհալու աղոթքը։ Սեր անուն Հիսուս, կրկնենք, եկեք կրկնենք, էլի։ Սեր անուն Հիսուս, սիրով քո ճմլյա, սիրտի իմ քարեղեն, վասն գթության, վասն ողորմության։ Թող Աստծո ողորմությունը և գթությունը մեր սրտերի մեջ բնակարան դառնա։ Աստծո սերը թող տարածվի մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով, որպեսզի փառավորենք ամենասուրբ երրորդությանը և մեկ Աստվածությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։